այստեղ օգնում ենք զինվորներին հաց ուղարկելով դեպի Ղարաբաղ, եթե տենում ենք ով գնում ալ դեպի առաջնագիծ։ Երկրորդը օգնում ենք բոլոր այն կանաց և երեխեքին, որ վերադարձել են Արցախից, փախել են, ուստեղ մնում են բարեկամների տուն կամ հյուրանոց, որ կառավարությունը տրամադրել է։ Մինչև հիմա 17 ընտանիք ամեն օր մենք իրանց ուտելիք ենք ուղարկում։ Շատ զանգահարում են ինձ ընկերներ, որ ինչով կարանք մենք էլ օգնենք։ Երևի իմ քայլը այն բանն է, որ բոլորը քաչալերվում են նորից նմանապես, նմանատիպ օգնություններ անել։ Սնունդը բոլորովին անվճար է և ամեն օր ժամը 4-ին և ժամը 7:30 երկու գրուպի է բաժանված, ժամը 4-ին 6 հոգինոց և 7:30 11 հոգինոց, որից 9 հատը երեխա է։ Ամեն օր տարբեր ուտելիքներ ենք տալիս, որ իրանք էլ և հայկական, և լիբանանյան, ասենք այսօր պիտի տանք գրեչկա, հավիբուրդ, սպաս և միրգ։ 1 տարի է մշտական վերադարձել ենք Հայաստան, բայց արդեն 2-րդ տարին է, որ բիզնեսը կա Հայաստանում։ Միշտ երազել ենք, որ հայրենիքում պետք է ապրենք, ու այտենց դաստիարակվել ենք ու մեծացել ենք, ու շատ ուրախ եմ, որ մենք կարացինք բոլոր ընտանիքով վերադառնալ այդ հայրենիք։ Հենց լուր եկավ, որ պատերազմը, մենք ամեն ինչը թողելով ընկերներով հավաքվեցինք և որոշում առանք, որ պետք է գնանք առաջնագիծ և ինչ կարողանանք դրանով օգնականացնենք մեր հայրենիքին։ Լինելով այնտեղ շատ վստահաբար կարամասով շատ քաչ զինվորներ ունենք, 18 տարեկան, 20 տարեկան և կամավորներ, և հաղթելու ենք։